Ժողովուրդ ջան, դինոզավրերը չեն վերացել։ Էն ընտանիքը, որտեղ հարս եմ եկել, տարբեր ցեղատեսակի դինոզավրեր են ապրում։ Կիրակի օրը իմ ու կիսուրիս իրար ուտելու օրն ա, աշխատում եմ ինձ խելոք պահեմ, հեռու պահեմ, ատոմային ռումբ չպայթի էս տան մեջ, մարդը չվնասվի։ Ես սրարս ասես մի հատ կոֆե կդնես խմենք իմ աղջիկ, զգացի էլի, ես կիսուրս լսավ, ներսը ալեկոծ։ Ծնունդ էին հրավիրել մեզ, մարդս ասեց, հա, մենք կգնանք, ես պոլեչուց էսը մեջ ընկա, ասես թող տան մեծերը գնան, վայ նենց կուզեի այդ ծնունդը մի 70 տարի տևեր, գնայիք չգայ։ Այդքան քննարկումից հետո վերջը մենք ենք գնում այդ ծնունդին, որոշել եմ մի հատ տարբերվող նվեր տանենք։ Աուրայինից կընտրենք մի հատ սիրուն մինիմալիստական պոստեր տան համար, կամ էլ յուրաքանչյուր մեր նախընտրած նկար կարանք ներբեռնենք իրենց կայքում, իրանք մեզ կտրամադրեն մեր ուզած նկարը, մեր ուզած չափով։ Հոբելյարի նկարի հետ մի հատ էլ նկար ես պատվիրեցի, դե նենց կրեատիվ բան էի ուզում, որ կիսուրից ճնշումը մի 7 օր չկարգավորվի։ Ասեք, որ լավն ա։ Ի դեպ, Աուրայինից կարող եք պատվիրել թե ընդհանուր տան, թե երեխաների սենյակի և թե օֆիսի պատերի համար նախատեսված գեղեցիկ պոստերներ։ Դե էս մի հատն էլ ես պատվիրեցի մեր տան համար, որ մարդամեկը նայի ու ցխկվի։